պատերազմ անունը կրող օպերացիան, որ մեր դեմ արեցին այդ կազմակերպված պատերազմը, կազմակերպված պարտությունն ավելի ճիշտ, ինքը խփել է հայկական ազգային պետության բոլոր հիմքերին, էլի, այսինքն ինքը մենակ բանակը չի ջարդել, ինքը մենակ Արցախը չի ջարդել, ինքը մենակ, չգիտեմ, այն ամենամերուժեղ կռվողներին չի տարել ու փաստացի այնտեղ բան, հա, զոհել այդ սեղանին, ընդ որում իմանալով ինչի համար է զոհում, ոչ թե Արցախի ու Հայաստանի պաշտպանություն, այլ փաստացի այդ պատերազմը տենց կանխամտածված պարտության տանելու համար, այլ նաև ինքը խփել է օրինակ Հայաստան-Սփյուռք կապերին, Սփյուռքյան հայկական ինքնությանը եւ այլն, այսինքն չկա ոլորտ, որին այդ մշակված օպերացիան, ով որ այդ գծել է, կազմակերպել է, հորինել է, սա իդեալական բան է եղել։ Դրանից առաջ հիշում ես, ազգայնականության հասցրեցին պիկին, ասենց բոլորս ապրում էինք հայկական պետության բանով, իրոք անկեղծորեն, այդ 2018 թվականի այդ ողջավորությունն էր շատ-շատերին հավելյալ ներուժ տվել, հա, 16-ի հաղթանակից հետո, ու մեկ էլ տենց միանգամից էլի ինչքան ասում վերևես բարձրանում ընկնել է շատ ավելի բանա չէ լինում ցավոտ առնում այ այնքան ուժեղ էր թարվածը որ շատ ոլորտներում շատ այդ հենքեր որ կային հայկական ազգային պետության դրանք փաստացի փլուզվեցին ու